Շնորհակալություն, պարոն Անդրեասյան, եւ ես եւ ուրախ եմ, որ ձեզ որպես բարձրագույն դատական խորհրդի թեկնածու եմ տեսնում, եւ մի քիչ էլ ուրախ չեմ, որ դուք այլևս ընտրվելու դեպքում չեք լինելու մեր արդարադատության նախարարը, բայց եւ այնպես ձևակերպեմ հարցս, ուզում եմ ցիտել հենց ձեր խոսքերը, որ բոլորը հոգնել են արդարադատության եւ դատական համակարգում փոփոխություններ անելու խոստումներից ու քայլերից, այդ թվում նաեւ ձեր խոստումներից եւ քայլերից, բնականաբար քայլեր արվում են, նախագծեր բերում են, միջազգային փորձի վրա ուսումնասիրվում եւ ներդրվում են մեխանիզմներ, բայց արդյունքները գոհացուցիչ չեն, ինչպես մեր, ինչպես հանրության, այնպես էլ փաստորեն ձեր կողմից դա արձանագրենք։ Դուք Հայաստանի Հանրապետության կառավարության անդամ էիք ժամեր առաջ, եւ հենց այն պաշտոնում, որը փաստացի պատասխանատու էր վերնշված խնդիրների համար, եւ դուք ունեիք բոլոր լծակները, բոլոր հնարավորությունները ոլորտը առողջացնելու եւ հանրությանը նոր որակի արդարադատություն, նոր որակի դատական համակարգ ներկայացնելու համար, դրանով իսկ ծառայություններ, այսպես ասած, ծառայությունների նոր որակ մատուցելու համար, ինչպես դուք ձեր խոսքում նշեցիք, արդարության հիմքով։ Ինձ համար շատ կարեւոր էր, որ դուք ձեր ամբողջ բանավոր խոսքի ընթացքում այդ արդարություն, արդար բառը օգտագործեք, գործում եք։ Հիմա դուք ուզում եք համալրել բարձրագույն դատական խորհրդի անդամների կազմը։ Ուզում եմ հասկանալ, վեր նշված խնդիրների համար այս պաշտոնը, այս լիազորությունները ձեզ ավելի մեծ հնարավորություններ են տալու, քան տալիս էր արդարադատության նախարար լինելը, եւ այնուամենայնիվ կատարվել են քայլեր այս տարիների ընթացքում, ցանկանում հասկանալ, որոնք են ձեր համար այն քայլերը, որոնց վրա կհիմնվեք, եւ որը կլինի այն առաջին անելիքը, որ դուք կանեք ընդհանուր առմամբ համակարգային փոփոխություն մտցնելու համար։ Տիկին Ստեփանյան, այնքան տարողունակ հարցեր էր, այսպես նորից փորձեմ կարճ մի քանի րոպեների մեջ փորձեմ արձագանքել։ Դու տանում ես տասնյակ բողոքներ բարձրագույն դատական խորհուրդ որպես արդարադատության նախարար, և բավարարում չես տանում, այսինքն դու գտնում ես, որ արդարությունը չվերականգնվեց։ Հիմա ով ունի ավելի շատ լծակ, արդարադատության նախարարը, որ տանում է գործը բարձրագույն դատական խորհուրդ, թե բարձրագույն դատական խորհուրդը կամ դրա թեկուզ մեկ անդամը, որ որոշում է արդարադատության նախարարը ճիշտ էր թե սխալ։ Ես ինքս եմ հոգնել իմ խոսքերից, որովհետև 2011-ից 13 թվականներին միայն որպես մարդու իրավունքների պաշտպան եմ ասում, մի հոլովակ եմ դրել Facebook-յանի մեջում, այնտեղ ամսաթվերով ասում եմ, թե քանի անգամ եմ ասում, որ երկրի փրկության ճանապարհը, անվտանգության հարցերը, ամբողջը կախված է դատարանից, թող մեկը բանավիճի, ասի, որ այդպես չի, ես ապացուցեմ։ Ուրեմն Նիդերլանդների թագավորությունը աղքատ մի պետություն էր դարեր առաջ, Իսպանիայի կայսրությունը մի հսկա հարուստ կայսրություն էր, ինչ է թե Նիդերլանդներում արդար դատարաններ հայտնվեցին, այդ բոլոր առևտրական նավերը տեղափոխեցին իրենց գրասենյակները Նիդերլանդների թագավորություն, և հարստացավ մի աղքատ պետություն, հետո էլ դարձավ կայսրություն, որովհետև զենքն ու ուժը շատացավ։ Մենք հիմա բոլորս կենտրոնացած ենք բացառապես մեր անվտանգության վրա, որովհետև հիմա իսկապես դա ամենակարևորն է, բայց անվտանգությունը գալիս է տնտեսությունից, ուժեղ ես տնտեսապես, ուրեմն անվտանգ ես, իսկ ինչից է գալիս տնտեսությունը, գալիս է արդարությունից, արդարադատությունից, հետևաբար թիկունքը, երկրի պետության թիկունքը իմ համար միշտ եղել է դատական համակարգը, և ես տարբեր ձևերով փորձելով ստանալ, հասնել արդար դատական համակարգի, տեսել եմ, որ լավագույն ձևը թերևս հայտնվելն է այդ համակարգի ետնաբեմում և ետնաբեմի բարձրագույն օղակում, բարձրագույն դատական խորհրդում, և եթե այնտեղ էլ Աստված մի արած է, ես չտեսնեմ այն երազանքների իրագործումը, այդ դեպքում ես կհանձնվեմ, բայց հիմա դեռ պայքարը շարունակվում է, և կարծում եմ բոլորիս պայքարն է շարունակվում թիկունքը պետության ամրացնել և մարդկանց տալ անվտանգություն, հաց և արդարություն։ Հին Հռոմում տալիս էին միայն հաց և տեսարաններ, իսկ մենք պարտավոր ենք տալ արդարություն, հաց և անվտանգություն։ Համաձայն եմ, Տիկին Ստեփանյան։
Շնորհակալություն, պարոն Անդրեասյան, եւ դուք խոսեցիք յուրային եւ ոչ յուրային դատավորների մասին, ովքեր, այսպես ասած, սպասարկում են յուրային եւ ոչ յուրայինների շահերը։ Ես կցանկանամ մենք այս հարցը դիտարկենք Հայաստանից դեպի Եվրոդատարան գնացող հայտերի համատեքստում, այս յուրային եւ ոչ յուրային քաղաքացիների սպասարկող դատավորները արդյոք չեն հասկանում, որ իրենք առաջինը պետք է սպասարկեն քաղաքացու շահը, այդվում նաև Հայաստանի Հանրապետության շահը, և կա արդյոք Եվրոդատարան, Հայաստանից Եվրոդատարան գնացող հայտերի որոշակի վիճակագրություն վերջին 5 տարվա ընթացքում, քանի որ ըստ իս, քանի որ ես իրավաբան չեմ, այսպես խորությամբ չեմ տիրապետում շատ մանրամասներին, ես կարծում եմ, որ որքան շատ են Հայաստանի Հանրապետությունը ձեպի Եվրոդատարան գնում հայտերը, որոնք ըստ էության իրականացվել են կամ ձևավորվել են ոչ ճիշտ դատավարության հիմքի վրա, ոչ միայն հայտարարում են ռեսպուբլիկան, այսպես ասեմ, այլ նաև մեծ առումով չեն սպասարկում Հայաստանի Հանրապետության քաղաքացու շահը, և իրենց մի սխալի պատճառով փաստորեն այս վճարը կամ փոխհատուցումը իրականացնում է Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Ես ուզում եմ հասկանալ, դուք որքանով եք պատրաստ, որպեսզի այլևս Հայաստանի Հանրապետության քաղաքացին այլ օտար երկրներում արդարադատություն չփնտրի։ Էլի այնքան հարցեր տվեցիք մի հարցի մեջ, բայց փորձեմ ինձ համար ամենակարևորին արձագանքը, մնացածին թերևս այլ ֆորմատով։ Ուրեմն, վերջերս դատավորներից մեկ ասեց, եթե Կարեն Անդրեասյանը գալիս է դատական համակարգ իր նախկին խոսքերով, թող չգա, եթե գալիս է նոր խոսքերով, թող գա, կամ նոր մոտեցումներով։ Ես ուզում եմ հատկապես օգտագործելով առիթ այդ յուրային, ոչ յուրային, որովհետև այդ խոսակցությունները վերաբերում էին հետևյալին, որ ես ասել եմ, այսքան լավ դատավոր կա, այնքան վատ դատավոր կա, նախկինում շատերին եմ քննադատել, հիմա կան դատավորների մի խումբ, որ անհանգստացած են, որ ես գալիս եմ դատական համակարգ այդ սեփական ինչ-որ պատկերացումներով և ինչ-որ անձանց թիրախավորելով, ինչպես իմիջայլոց միգուցե իրենցից ոմանք ժամանակին թիրախավորել են ոչ յուրային քաղաքացիներին, ինչպես դուք ասեցիք, որոնք էլ հետո հայտնվել և հաղթել են միեդում։ Ես ուզում եմ ասել, որ ես չունեմ ամբողջ այս դատական համակարգում որևէ յուրային կամ ոչ յուրային օրինակ դատավոր գործընկեր, բայց մի բան ակնհայտ է, ժամանակին ինձ օրինակ ասում էին դատական զեկույցի ժամանակ, որ ուզում էին վարկաբեկեին այդ զեկույցը, որ ես թվերը երապարակել կաշարքների և այլն, ասում էին դե կոնկրետ մի դեպք ասա, հիմա էլ երբ ասում եմ վատ դատավորներ կան, ասում են դե կոնկրետ անուն ասա, ես ուզում եմ հարգելի գործընկերներ ասել, որ այդ միամիտ խաղից եկեք դուրս գանք, դուք ինքներդ նայեք ձեր շուրջը, հարգելի դատավորներ, ինքներդ այնպես արեք, համոզեք ձեր վատ գործընկերներին, որպիսի դիմումներ գրեն և հեռանան, և չխայտարակեն ոչ միայն ռեսպուբլիկան, այլև հենց ձեզ, որովհետև ոչ թե Կարեն Անդրեասյանն է կամ ուրիշներն են վարկաբեկել ձեզ տարիների ընթացքում, ձեզ վարկաբեկել են ձեր կողքը նստած անարդար դատավորները, փող վերցնող դատավորները, և տա աստված դուք ճիշտ լինեք, այլևս նրանցից ոչ մեկը համակարգում չկա, իսկ ես կգամ կամ հույս ունենամ կլինեմ բարձրագույն դատական խորհրդում, որ մյուս իմ գործընկերներ պարզեմ, կան թե չկան այդպիսի դատավորներ։ Շնորհակալություն հնարավորության համար։